պետական մարմինների աշխատանքի մասին, ես կարծում եմ, որտեղ մենք լուրջ թերություն ունենք, որտեղ վերջին օրերին ամեն օր գրեթե օրը մի քանի անգամ լսում ենք, թե ինչպես են ընտրակաշառքի վերաբերյալ, ուրեմն ձայնագրություններ շրջանառվում հատուկ քննչական ծառայության կամ հակակոռուպցիոն կոմիտեի կողմից, եւ տեսնում ենք նաեւ, որ համակարգված մի կենտրոնից այդ բոլորը շատ կոնկրետ քաղաքական ուժի համար աշխատանքներ են իրականացնում։ Հիմա էլ տեսնում ենք, որ 100 հազարով որոշել են Հայաստան, ուրեմն ընտրողներ բերել, Ռուսաստանում մեր Հայաստանի քաղաքացի քույրերին ու եղբայրներին բերել են, ու սա ուղղակի դիվերսիա է Հայաստանի նկատմամբ, իսկ այդ ընտրակաշառքները ուղղակի սահմանադրական կարգի նկատմամբ ոտնձգություն է, ու պետական մարմինները փոխանակ այդ քաղաքական ուժերին, Ուժեղ Հայաստան, Ծառուկյան, Քոչարյան, դրանց ընդհանրապես արգելեր մասնակցել այս ընտրություններին, ուրեմն թույլ է տալիս այս ընտրություններին մասնակցելը, ուղղակի դելեգիտիմացնում է եւ վարկաբեկում է այս ընտրությունները։ Գևորգ։